Հարգելի քաղաքացիներ, ձեզ եմ ներկայացնում պետական Թուրքի մասին օրենքում դրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով մենք պատրաստվում ենք մետաղի սև եւ գունավոր մետաղի եւ դրանց ծարտադրվող արտադրատեսակների առիթուրը կարգավորել եւ վերջնական նպատակ ունենք երկարացնել արժեշղթան եւ Հայաստանում արտադրվող մետաղական կիսապատրաստվածքների վերջնական խթանումը, վերջնական մշակումը խթանել։ Հիշեցնեմ, որ 2021 թվականին, երբ կառավարությունը արգելք դրեց սև մետաղի ջարդոնի արտահանման վրա, դրանով հարուցեց խոշոր ներդրումներ մետալուրգիայի ոլորտում եւ այդ ընթացքում մինչեւ այսօր կատարվել է մոտ 100 միլիոն դոլարի ներդրումներ եւ ստեղծվել է 750 մոտավորապես նոր աշխատատեղ, ընդ որում հիմնվել են 4 նոր գործարան մետալուրգիայի ոլորտում։ Այս նախագծով մենք առաջարկում ենք պետական տուրք դնել մետաղի կիսապատրաստվածքների արտահանման վրա, որով ըստ էության մենք կխրախուսենք այդ կիսապատրաստվածքների վերջնական մշակումը եւ Հայաստանում վերջնական սպառման ապրանքների արտադրությունը։ Երկրորդ ընթերցման ժամանակ մենք քննարկեցինք, որ պետք է տանք բավարար ժամանակ այն ընկերություններին, ովքեր այսօր միջանկյալ մշակում են անում, այսինքն ստեղծվում են կիսապատրաստվածքներ, եւ համաձայնվեցինք ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի հետ, որպեսզի այս նախագծի ուժի մեջ մտնելու ժամկետը լինի 2025 թվականի հունվարի 1-ը։ Շնորհակալություն։ Հարցեր չեն լինի, զբաղեցեք ձեր տեղը։ Հարակի ձեկուցող տնտեսական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Հայկ Ծիրունյան, համեցեք, պարոն Ծիրունյան։ Շնորհակալություն, հարգելի ազգային ժողովի նախագահ, հարգելի գործընկերներ, տնտեսական հարցերի հանձնաժողովը երկրորդ ընթերցման դրական եզրակացություն է տվել հարցի քննարկմանը, խնդրում եմ քվեարկել կողմ։ Ծն բան Ծիրունյան, մտքերի փոխանակության համար գրանցում, հարգելի պատգամավորներ։ Եզրափակիչ ելույթի կարիք տեսնում եք, հարգելի գործընկերներ, շնորհակալություն, հարցի քննարկումն ավարտվեց, հարգելի պատգամավորներ, քննարկում են կառավարության կողմից ներկայացված պետական Թուրքի մասին օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծ առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Հիմնական զեկուցող Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյան, համեցեք, պարոն Քերոբյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, ձեր ուշադրությանն եմ ներկայացնում պետական Թուրքի մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացումներ եւ փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը, որով մենք ըստ էության սահմանում ենք արտահանման Թուրք ոսկու, պլատինի եւ պալադիումի ձուլակտորների վրա, հաշվի առնելով այն, որ այս առևտրով զբաղվող ընկերությունները պետք է որոշակի մասնակցություն ունենան Հայաստանի Հանրապետության բյուջեին, այսպես ասած, եւ ըստ էության մենք առաջարկում ենք այս երեք տեսակի ապրանքների վրա սահմանել արտահանման Թուրք մոտավորապես իրենց շուկայական արժեքի 0.8% սահմաններում, կախված այդ պահին ինչ շուկայական գին է, բայց պետ Թուրքի մասին օրենքով դա ֆիքսված թիվ է, ասենք օրինակ 1 կիլոգրամ ոսկու համար դա մոտավորապես 200,000 դրամ է, դա մոտավորապես 1%-ն է։ Պետք է նշեմ, որ վերջին ժամանակահատվածում այս տիպի առևտուրը էական աճ է արցանագրել եւ կարիք կա, այսպես ասենք, հնարավորինս արագ դա կարգավորել
Մինչ այժմ մենք ըստ էության շատ ծերտ աշխատել ենք այս գործընթացյան զբաղվող ընկերությունների եւ ՊԵԿ գործընկերների հետ, որպեսզի ապահովենք այս գործընթացյան զբաղվող ընկերությունների, այսպես ասենք, հաշվապահական շահութաբերությունը, որպեսզի դրանից էլ բխի բյուջեի եկամուտները։ Հիմա կարիք կա արդեն դա ինստիտուցիոնալացնել եւ ըստ էության մենք առաջարկում ենք այս турքերի միջոցով սա ֆիքսել։ Պետք է նշեմ, որ բնականաբար մենք արդեն ունենք 2023 թվականի տարեկան ցուցանիշները եւ արտահանման առումով ունենք բավական զգալի աճ եւ ներմուծման առումով, բայց առաջին անգամ Հայաստանի Հանրապետությունում արտաքին առևտրաշրջան առությունը ապրանքների եւ ծառայությունների մոտեցել է կամ մենք գնահատում ենք, որ կանցնի 110%-ը մեր համախառն ներքին արդյունքի, իսկ արտաքին առևտրային բացական սալդոն ավելի մեծ է, քան -2%-ը, այսինքն -2%-ից 0 միջակայքում է դնելու, եւ դա ցույց է տալիս, որ այն տնտեսական քաղաքականությունը, որը մենք վարում ենք, մեզ բավական արագ մոտեցնում է մեր կառավարության դրած թիրախին, դա հասնել ապրանքների եւ ծառայությունների արտահանման ցուցանիշը համախառն ներքին արդյունքի 60%-ին։